Բարեցեք սիրելի հայրենակիցներ։ Հուսով եմ լավ եք։ Սերժ Սարգսյանի բանը, ասուլիսը ճիշտ ասած չեմ նայել, միջև վերջ քնել եմ քեսից, այնքան ձանձրալի էր։ Դրա մասին ուրբաթորը կխոսանք, մի հատ հասցնեմ լսեմ ինչա ցնդաբանել, եւ հետո այսօր մենք ավելի կարևոր թեմա ունենք, շատ ավելի կարևոր թեմա, որ ես խոստացել եի։ Եվ որն էր այդ թեման, ինչպես գնալ Աստծո դատարանի դահլիճը, եւ ընդհանրապես ինչա Աստծո դատարանի դահլիճը։ Ես մի երկու օր առաջ, երեք կարծեմ, առավոտյան ուրեմն մի հատ post էի դրել, թե ինչ չունեք, որ կուզենայիք ունենալ, եւ այնտեղ կարդում եմ մարդիկ ինչ են գրում, ու շատ մարդ մասնակցում է, ցավ շնորհակալություն է դեպ մասնակցության համար։ Ես մեկ-մեկ այդպես հարցեր, որ դնում եմ, ուղղակի ուսումնասիրում եմ, դրա համար եմ դնում, եւ ուզում եմ այի, ընդհանրապես ինչա պետք մարդուն, ինչի մասին են մարդիկ երազում, որ չունեն, ուզում են ունենալ։ Շատ ոգևորիչ էր, որ այնտեղ տեսա շատ մարդկանց, ովքեր գոհ էին ամեն ինչի համար, որ Աստված իրենց տվել է, դա շատ լավ սկիզբ է, միշտ պետք է մենք գոհ լինենք այն ամենի համար, ինչ մեզ տալիս է Աստված։ Եվ այնտեղ տեսա, ուրեմն երեք կատեգորիա էր պատկանում պատասխանները։ Առաջինը, որը շատ հաճախակի հանդիպեցի, դա մարդիկ ուզում էին տուն ունենալ, անկյուն ունենալ։ Իմ ոտնես տպավորությունը, որ ամբողջ Հայաստանում բոլորը ծախել են իրենց տները և վարձով են ապրում, ու ասեն, որ իրականությունից հեռու չենք։ Իրոք շատ մարդիկ կարիքից դրդված, վիրահատությունների պատճառով, վարկերի տակ են ընկել, վերցրել են իրենց բնակարանները կամ վիրատուն համար պատճառով, մի խոսքով շատ մարդ այսօր Հայաստանում վարձով է ապրում։ Իմիջիալոց ասեմ, ոչ միայն Հայաստանում, այլ նաև Սփյուռքում շատ մարդ այսօր, Ամերիկայում էլ, երևի թե 30%-ն է, որ տուն ունի, 70%-ը ապրում է կամ վարձով, կամ ինչ-որ հատուկ նախատեսված տներում եւ այլն։ Դա ընդհանրապես շատ տարածված խնդիր է։ Դրա համար պատասխանների մեջ շատեր այդ ուրեմն ցանկություն, որ մարդիկ ուզում են տուն ունենալ։ Շատեր ուզում են առողջություն ունենալ, դա երկրորդն է, առողջություն են ցանկանում, եւ տարբեր այդպիսի բաներ, շատ քիչ հանդիպեցի, որ մարդիկ փող են ուզում կամ մեքենա, շատ ոգևորիչ է, շատ լավ է, որ մարդիկ գիտեն արժեքները որտեղ են, եւ այլն։ Ես մտածում եի, եթե դուք ունեք այդ ցանկությունները, ապա ինչպես պիտի այն իրականացնեք։ Այսինքն միայն պետք է երազեք, թե դուք հնարավորություն ունեք այդ ամեն ինչը ունենալու։ Պարզվում է, ունենք։ Պարզվում է, որ կա Աստծո դատաստանի դահլիճ, որտեղ դու կարող ես մտնել եւ քո հայցը ներկայացնել, թե արդարություն վերականգնելու, թե տարբեր հարցերով, ինչպես նաեւ խնդրելու ինչ որ բաներ եւ այլ, այդ ամենը դու կարող ես անել։ Ուրեմն եկեք հասկանանք, թե որտեղ է գրված Աստծո դատաստանի դահլիճի մասին։ Իտեմ ասեմ, դա գահի սենյակը չէ, գահի դահլիճը չէ, Աստծո գահի դահլիճը դա ուրեմն երկնքում է, դրախտում է, եւ մենք գիտենք, որ Սատանան այնտեղ մուտք չունի։ Ոստի այս դահլիճը դրախտում չէ, սա ինչ որ մի այլ տեղ է, ինչ որ մի միջանկյալ տեղ է, որտեղից դա գիտեք, գիտենք, եկեք հասկանանք։ Ուրեմն Զաքարիա 3-ի 1-ի մեջ գրվում է, մի րոպե կարդանք, բացեք, Զաքարիա 3-րդ գլխի առաջին խոսքը։ Տերը ցույց տվեց ինձ Հեսու մեծ քահանային, որ կանգնած էր Տիրոջ հրեշտակի առաջ, եւ Սատանան կանգնած էր նրա աջ կողմում նրան հակառակվելու համար։ Իսկ ով էր Հեսուն, մենք գիտենք, որ Հեսուն Հիսուս Քրիստոսն է։ Ես իմ վիդեոնից մեկի ժամանակ խոսեցի, որ նա այնտեղ գնաց կեղտոտված շորերով եւ այլն, եւ մեղքը շալակած իր վրա, եւ նրան տվեցին լավ հագուստներ, նոր հագուստներ, թագ տվեցին եւ այլն, եւ նրան մեծարեցին որպես քահանապետ։ Ուրեմն նա Անդրանիկն էր, բայց նա միակը չէ, մենք էլ ենք այդպես մտնելու Աստծո ներկայության մեջ։ Ուրեմն նա մեզ օրինակ է, թե ինչպես է դա լինելու, հա։ Եվ ինչու Հեսուր, ինչու Հեսով են այդ անունը օգտագործում, որտեղ ամբողջ Աստվածաշնչի մեջ
Ուրեմն եղել են երկու առաջնորդ, մեկը պետական առաջնորդ, թակավոր, եւ եղել է հոգեվոր առաջնորդ, որ եղել է կամ Մարգարեն, կամ իրանց ուրեմն քահանայապետը, որ ծառայել է Երուսաղեմի տաճարում։ Օրինակ Դավիթի ժամանակ, Սավուղի ժամանակ, Սավուղը թակավոր էր, Սամվելը Մարգարեն էր։ Դավիթի ժամանակ էլի Սամվելն էր, որ ժամանակ Մարգարեն, նա փոխանեց ուրիշ Մարգարե։ Սողոմոնի ժամանակ ինքը թակավորն էր, կար քահանայապետ։ Նույնիսկ Մովսեսի ժամանակ, Մովսեսը հիմնականում պետական առաջնորդ էր, եւ նա եղբայր Ահարոնը ուրեմն հոգևոր առաջնորդ էր։ Այսինքն միշտ այս դերը բաժանված էր։ Եվ միայն Հեսուի ժամանակ է եղել, որ ես Հեսուն եւ եղել է պետական առաջնորդ, իրանց գլխավորը, եւ նաեւ հոգևոր առաջնորդ։ Այս երկու դերը մեկում է եղել, դրա համար նրան Հիսուսին նաեւ Հեսու անունով են դիմում, որովհետեւ նա նույնպես այս երկուսն է մեզ համար։ Եվ մեր քահանայապետն է, իսկ մենք քահանաներ ենք, եւ մեր թագավորն է, թագավորն է, իսկ մենք թագավորներ ենք։ Դրա մասին ասում եմ Աստվածաշնչում, ես գտեմ խոսքերը ձեզ մյուս անգամ, մյուս եթերի ժամանակ կասեմ, քանզի մյուս եթերի ժամանակ ես ունեմ անպայման խոսել մեր որդեգրման, ուրեմն պրոցեսի մասին, որը նույնպես շատ հրաշալի պատմություն է, որ շատ մարդիկ ես կարող եմ գրազ գալ ձեր հետ, դուք երբեք չեք մտածել ու չգիտեք դրա մասին, հայտնություններ ելնելու մյուս եթերի ժամանակ, թե ինչպես ենք մենք որդեգրվել որպես Աստծո որդիներ, բայց դրա մասին կխոսեմ հենց այդ ժամանակ, թե մենք նաև թագավորներ ենք եւ քահանաներ ենք, խոսենք դրա հաջորդ եթերին։ Հիմա ինչ տեսանք, որ Հեսուն 4 տեղ էր գնացել, այնտեղ է գնացել նաև Սատանան նրան հակառակվելու համար, որտեղ են գնացել, ինչ որտեղ, այդ ինչ որտեղը հենց դատարանի դահլիճն է։ Հիմա կարդանք հոբի մեջ, ինչ ասում հոբի մեջ, ուրեմն հոբի գլխի առաջին գլխի 6-7 համարը։ Եվ մի օր Աստծո հրեշտակները եկան կանգնեցին տիրոջ առաջ, նրանց հետ Սատանան էլ եկավ, ման գալով երկրի երեսին, շրջելով նրա վրա։ Okay, ուրեմն եթե Սատանան կարողա գրա, ուրեմն դա երկինքը չի, քանի որ մենք գիտենք արդեն նա դուրս է շպրտվել երկինքից, մենք դա գիտենք, այսինքն սա ինչ-որ միջանկյալ տեղ է, եւ ահա բոլոր հրեշտակները գնում են ներկայանում են Աստծուն, թե ինչի համար մենք չի ասում Աստվածաշունչը, երևի հաշվեկություն են ներկայացնում, եւ ահա Սատանան էլ է նրանց հետ գալիս կանգնում տիրոջ առաջ։ Նույն բանը խոսվում է հոբի երկրորդ գլխի ուրեմն առաջի մեջ, ուրեմն առա երկրորդ գլխի առաջի խոսքում։ Մեզ մի քիչ երկար կարդալ, դա շատ հետաքրքիր բաներ է կատարվում։ Հոբի գլխի երկրորդ գլխի առաջին խոսքից։ Մի օր Աստծո հրեշտակները եկան կանգնեցին Աստծո առաջ, սա երկրորդ անգամ արդեն, նույն ուրեմն բանի հոբի գրքի մեջ, նրանց մեջ էր, եւ նրանց հետ տիրոջ առաջ եկավ կանգնեց նաեւ Սատանան, եւ Տերը ասաց Սատանային. Որտեղից ես գալիս։ Այն ժամանակ Սատանան տիրոջ մի քիչ չեք ներվայնանում, որ Սատանան հələ իրավունք ունի խոսա Աստծո հետ։ Օրինակ ինձ էտի շատ ցավա պատճառում, եւ գիտեք ինչի է ինքը դեռ խոսում Աստծո հետ, որտեղ մենք որպես թագավորներ ու քահանաներ մեր դերը չենք կատարում, այն դրա համար ինքը հələ իրավունք ունի գնա մի հատ էլ դատարաններում խոսա, որ ինձ իրոք ներվայնացնում է, ձեզ էլ պետք է որ ներվայնացնի։ Ուրեմն եւ այն ժամանակ Սատանան տիրոջն ասաց. «Եկել եմ թափառելով, ասելով երկնքից ներքև, երկնքի ներքև եւ շրջելով ամենտեղ»։ Ամերիկյան աստվածաշնչի մեջ ասում է, երկրի վրա գնացի, վերուվար արեցի, աջու ձախ գնացի եւ բարձրացած տեղ, այսինքն ինքը չի հոգևոր, այսինքն երկրի վրա չի էստեղը, սա հոգևոր հարթակի մեջ է, այս որտեղ որ իրանք հավաքվում են։ Եվ Տերն ասաց Սատանային. «Տեսա՞ր արդյոք իմ ծառահոբին, որի նման ճշմարտախոս անրատ աստվածապաշտ ամեն չար գործեց հեռու մնացող մարդ չկա երկրի վրա, դեռ հաստատուն էլ մնում է նա իր անմեղության մեջ, իսկ դու իզուր էիր ասում, որ նա կորստյան մատ, որ կորստյան մատեմ նրա ունեցվածքը»։ Պատասխան տվեց Սատանան եւ ասաց տիրոջը. «Մորթի դեմ, մորթ, մարդն ինչ որ ունի իր կյանքի համար կտա, բայց ահա մեկնիր ձեռքը ձեռք դու նրա ոսկորին ու մարմնին, ու կտեսես, որ նա դեմ առ դեմ կանիծի քեզ»։ Տերն ասաց Սատանային. «Ահա նրան քո ձեռքն եմ մատնում պայմանով, որ նրա կյանքը պահես»։ Ուրեմն ի՞նչ ենք հասկանում, էսի նախ առաջին։ Սա կատարվում է դատարանի դահլիճում։ Մեղադրող կողմը գալիս է, որպեսզի ինչ որ բանի թույլտվություն խնդրի, որպեսզի անի, որպեսզի դատարանը որոշում կայացնի եւ նա անի, եւ ինչ հաստեղ ուզում։ Սա երկրորդ անգամ է։ Նախ արդեն հոբի համար ունեցվածքը փչացնելու համար թույլտվություն ինք առաջին գլխում վերցրել էր, ունեցվածքը արդեն վերցրել էր հոբից։ Հիմա գալիս է, ասում է. «Մորթի դեմ մորթ», այսինքն երեխեքին պիտի հիմա սպանեմ եւ իրան, իրան պիտի վնասեմ։ Աստված էլ ասում է նրա դեմ ամեն ճարա, բաց կյանքին ձեռք չտաս, որտեվ կյանքը պիտի պահեմ։ Եթե Սատանան դարելա այն ժամանակ,
նա նաև անում է դա այսօր եւ դա անում է եւ ձեր կյանքում եւ իմ կյանքում եւ մեզանից յուրաքանչյուրի կյանքում նա մտնում այդ դատարան թույլտվություն ավերսում մեզ վնասելու մեր ունեցվածքին մեր երեխաներին մեր հոգեվոր կյանքին մեր մտքի հանգստությանը մեր խաղաղությանը մեզ կորստյան մատնելու համար եւ ահա տեսեք այստեղ ասում ա Այսինքն որ Աստված Սատանաս դա խնդրում է փորձություն կատարելու համար եւ Աստված նրան տալիս է այդ իրավունքը եւ նայեք այստեղ ինչ ասում ասում է եթե դու նրա մորթի դեմ գնաս նա քեզ կանիծի ահա այս ամենավատ բանը կլինի որ նա մարդը անիծի Աստծուն այսօր լիքը մարդիկ կան որ իրենց դժբախտության մեջ մեղադրում են Աստծուն եւ անիծում են նրան այս մարդիկ չեն հաղթարում այդ փորձությունը եւ նրանք կորստյան են մատնում իրենց հոգիներին եւ Սատանան նրանց հաղթում է առաջին հերթին հաղթում են այդ դատական դալիճում հետո իրագործում է այդ պատիժը եւ հետո հաղթում են նրանց նաեւ կյանքում նրանց հոգիները տանելով իր հետ ման դժոխք ահա թե ինչ է կատարվում ինչի համար է դատական դալիճը շատ կարևոր որովհետև այստեղ են տրվում թույլտվություններ մեր կյանքի մեջ փորձություններ լինելու հիմա հարց կծակի իսկ ինչի աստված այդ փորձությունը թույլ տալիս որովհետև մենք չենք ներկանում դալիճ այ դրա համար է թույլ տալիս հիմա եկեք հասկանանք սատանան իրավունք ունի դատական դալիճ գնալու Ով այն անտվել է իրավունքը, ճիշտ է, Ադամը, այսինքն մենք, երբ որ Աստծո որդիները իրանց իշխանությունը հանձնեցին Սատանային եւ մնացին մերկ, դրա համար ստիպած եղան իրանց մերկությունը ծածկեն թզենու տերևներով, որտեղ այլևս չունեին այդ իշխանությունը, հոգեվոր իշխանությունը, որ ուներ Ադամը, այն տրվեց Սատանային։ Եվ ահա այդ իրավունքով Սատանան իրավունք ունի գնա դատական դահլիճ։ Արդյոք դու իրավունք ունես այնտեղ գնալու։ Իհարկե ունես, այժմ ունես, քանի որ երկրորդ Ադամով Հիսուս Քրիստոսով քո իրավունքները վերադարձվելա քեզ, այսինքն դու ունես այն իրավունքները, ինչ ունեցելա Ադամը։ Լինել Աստծո ներկայության մեջ, խոսել նրա հետ, փառաբանել նրան, շփվել նրա հետ, մտնել դատական դալիճ եւ մտնել հոգեվոր հարթակներ եւ հոգեվոր պայքար տանել, ուրեմն Սատանը դեմ մենք ունենք մի քիչ ավելի նույնիսկ ավելի պատասխանատու եւ ավելի զորություն կանեցել է Ադամը, որովհետեւ ես դա հետո կբացատրեմ, ինչի ղեվտացնի մեջ այդ հետաքրքիր օրենք կա եւ որ ամենջ վերադարձվում է, եթե ինչու բան քեզից գողացվում է, լավ է դա ասեմ։ Ուրեմն այսպես մի օրենք կա ուրեմն երբ որ քեզանից ինչ-որ բան գողացվում է, հрьяաները այդպեսի օրենք են ունեցել, ապա այն վերադարձվում է 100% եւ 20% ավել։ Սա օրենք կա։ Եվ եթե Հիսուս Քրիստոսը վերադարձրել է մեզ մեր իշխանությունը, որ ուներ Ադամը, ապա այն վերադարձվել է մեզ 100% եւ 20% ավել։ Դա նաեւ ավելացնում է մեր պատասխանատվությունը։ Ոստի եթե Ադամը չուներ հոգեոր հարթակում պատերազմ գնալու համար, ուրեմն հնարավորություններ եւ ընդհանրապես այնտեղ հարթակ չկար դեռ, քանի որ չարը չկար, հիմա կա այդ հնարավորությունը եւ մենք ունենք այդ պատասխանատվությունը եւ նաեւ 20% ավել ունենք, քան ուներ Ադամը, այսինքն մենք ավելի հոգեոր ուժեղ մարդիկ ենք, ով է մեզ դա վերադարձրել, Հիսուս Քրիստոսը, որը մեզ համար վճարել է գինը, փրկագինը եւ մեզ փրկել է վերադարձնելով իր ավական հարթակում, վերադարձնելով մեզ մեր իրավունքները։ Ոնց բացատրեմ, որ սա հասկանանք։ Օրինակ, ենթադրենք ես ծնող եմ, եւ ունեմ տուն, բնակարան, եւ այդ բնականի իրավունքները ես տալիս եմ իմ աղջկա, օրինակ, կամ տղային, հա, ասում եմ, վերցրու լրիվ իշխանությունը քոնն այս տան մեջ, ինչ ուզում ես արա։ Ամեն ինչ կարաս անես այս տան մեջ։ Հետո իմ տղան մի հատ ինչ որ roommate-ա ունենում կամ աղջիկը մի հատ boyfriend-ա ունենում, ասված չան իհարկե, բայց boyfriend-ա ունենում այդ լրիվ իրավունքները իր ավական տեսակետից տալիս է այդ boyfriend-ին։ Մի օր գալիս եմ տուն, տենում եմ, այդ տունը արդեն իմ երեխուն չի պատկանում, այլ պատկանում է ինչ-որ մեկի, ասենք իմ երեխան էլ, զավակն էլ, ծեծված, ջարդված ինչ-որ անկյունում ընկած է, հալածված, հա։ Եվ ամտում եմ ասում, դու ով ես, ասում եմ ես իրավական իրավունք ունեմ ես ամեն ինչի վրա, քանի որ այդ իշխանությունը ինձա տրված։ Հա։ Ես գնում եմ օրենքով, վերցնում եմ այդ իրավունքը, հետ եմ բերում եւ տալիս եմ Իմ զավակին ու ասում եմ ան վերցրու քո իրավունքը իսկ թե ինչպես ես դու քո boyfriend-ին կամ ընկերոջը դու շփրտելու ես տնից արդեն
co gurzelu ճանապարհն է։ Հիմա մենք ենք այդ զավակը։ Աստված մեզ տվել էր իշխանություն, մենք այդ իշխանությունը մեղքի պատճառով, Աստծուն չընդհարկելու, չնազանդել պատճառով տվեցիք Սատանին, հիմա նա ունի իրավական իրավունք։ Ունի իրավական իրավունք։ Եվ հետո Հիսուս Քրիստոսը իր արյունով վճարելով փրկագին այդ իրավունքները հետ ա վերցրել Սատանայից եւ տվել ա մեզ։ Թե մենք հիմա ինչպես պիտի կռվենք Սատանայի դեմ, ինչպես նրան դուրս պիտի շպրտենք այդ տնից, դա արդեն մեր գործողությունների արդյունքն ա։ Եվ դրա համար, երբ որ քրիստոնյաները նստում են թախտին, սպասում են բախտին, թե պիանք պիտի մեռնեն, որ լինեն Աստծո ներգաղթի մեջ, ոչինչ չեն անում, սա ուղղակի հանցագործություն ա։ Որովհետև դրա համար մեծ գին ա վճարված, որ մենք գործենք այսօր, ոչ միայն մեզ համար, այլ էլ մյուսներին։ Հիմա որտեղ են այդ հարթակները, որ մենք պիտի գործենք, նախ առաջին Աստծո գահի դահլիճը, երկրորդ դատարանի դահլիճը, որի մասին մենք այսօր ուսումնասիրում ենք։ Դրա համար մենք ունենք այդ իրավունքները դատարան լի մտնելու, ուրեմն Սատանան ունի այդ իրավունքը, այնքան ժամանակ, քանի մենք այն չենք օգտագործում։ Բայց հենց մենք օգտագործում ենք մեր իրավունքը դատարան մտնելու համար, նա այլևս չունի այդ իրավունքը, եւ մենք նրան հաղթում ենք դատարանի դահլիճում։ Ինչպես են գործում դատարանները, ինչպես գիտեք, այնտեղ կա դատավոր, կա մեղադրող կողմ, որ դատախազն է, եւ կա ադվոկատ, որը Հիսուս Քրիստոսն է, որ մեզ պաշտպանում է, եւ կա մեղադրյալ կամ հայցվոր, երկու դեպքում էլ էտի ուրեմն մենք ենք։ Ուրեմն եթե դու չես ներ, ինչպես աշխատում դատարանը։ Օրինակ Ամերիկայում, եթե դու չես ներկանում դատարան, քո դեմ հայց են ներկացնում, չես ներկանում, ինքնըստ ինքյան որոշում ա կայացվում քո դեմ։ Որովհետև դու չես ներկանում, ես քեզ չես պաշտպանում։ Նույնիսկ քո ադվոկատը ոչինչ չի կարող անի առանց քո ներկայության։ Քո հետ կոնտրակտ ունենալու, որ դու գոնե պատասխանելու ես այդ հայցին։ Նույնը նաև երկնային դատարանում ա։ Եթե մենք չենք ներկանում մեր դատին, որտեղ մեզ մեղադրում են Աստված գիտի ինչերի մեջ, եւ փորձություններ են որոշում կայացնում, որ փորձության ենթարկեն մեզ, եթե մենք չենք ներկանում, մենք ինքնըստ ինքյան պարտվում ենք։ Դրա համար էլ Հոբը պարտվում էր։ Ոչ թե նրա համար, որ ինքը չէր գնում, Հոբը իրավունք չուներ գնալ։ Այդ իրավունքը մեզ տրվեց Հիսուս Քրիստոսի միջոցով։ Մենք ունենք այդ իրավունքը գնալու։ Եվ շատ մարդիկ դրանից չեն օգտվում, որովհետեւ ինչու՞, չգիտեն։ Որտեւ նրանց չեն սովորեցնում, որտեւ սրա մասին ոչինչ չի խոսվում ընդհանրապես։ Հիմա կարդանք Ղուկաս 22:31-34-ը։ Ուրեմն ինչ ասում։ Եվ Տեր ասաց. Սիմոն, Սիմոն, ահա Սատանան ուզեց ձեզ ծորենի նման մաղել, բայց ես աղոթեցի, ասիկա միշնորթեց, նայեք, միշնորթական աղոթ։ Եվ քեզ համար, որպեսզի քո հավատը չպակասի, եւ դու երբ ետ վերադառնաս, հաստատ ինձ հաստատես քո եղբայրներին։ Եվ Պետրոսն ասաց. Տեր, պատրաստ եմ քեզ հետ գնալ եւ բան եւ մա։ Եվ նա նրան ասաց. Ասում եմ քեզ, Պետրոս, այսօր դեռ ակաղաղը չկանչած, չպետք է լինի, մինչ որ դու 3 անգամ ուրանաս, ասելով թե ինձ չես ճանաչում։ Իսկ ինչպես գիտեր Հիսուս Քրիստոսը, որ այդպիսի բան ալինելու, իհարկե գիտեր դատարանի դահլիճից, քանի որ ինքը տեսել էր Սատանան ինչպես է թույլտվություն վերցնում Պետրոսին փորձության տանելու եւ հաղթելու ա նրան այդ պարագայում։ Սակայն Հիսուսը միշնորթել էր, որ նրա հավատը չպակասի, եւ Պետրոսը իրան վկայ իր եղբայրների մոտ, եւ այդ միշնորթությունն էր, որ Պետրոսին ազատեց այդ փորձության հետևանքներից։ Հիմա ի՞նչ է կատարվում, երբ ներկանում են դահլիճ։ Ի՞նչ է կատարվում։ Ուրեմն հիմա կարդանք Զաքարիա 3:1-5-ը։ Եթե գտնեմ։ Okay, նորից ենք կարդում, 3:1-ը կարդացել ենք, հիմա շարունակենք։ Տերը ցույց տվեց ինձ Հեսու մեծ քահանային, որ կանգնած էր Տիրոջ հրեշտակի առաջ, եւ Սատանան կանգնած էր նրա աջ կողմում, նրան հակառակվելու համար։ Տերը ասաց Սատանային. Տերը կսաստի քեզ, Սատանա, Տերը, որ ընտրեց Երուսաղեմը, կսաստի քեզ, արդյոք նա կրակից փրկված կիսախանց մի փայտ չէ, եւ Հեսուն, որ կեղտոտ հագուստներ էր հագե, կանգնած էր Տիրոջ հրեշտակի առաջ։ Հրեշտակը պատասխան տվեց եւ ասաց նրանց, որ կանգնած էին նրա առաջ. Հանեցեք կեղտոտ հագուստները նրա վրայից եւ ասաց նրան. Ահա վերցրի քեզանից քո անօրինությունները, բարեգոտ հագցրեք նրան, երբ սուրբ խոյ դրեք նրա գլխի, խուր դրեք նրա գլխին, այսինքն բան, թագ, եւ նրան գլխին խույր դրեցին, այսինքն
թագ եւ հակուս թագցրին նրան։ Ուրեմն ինչ կատարվեց եւ Հեսուս մտավ ուրեմն դատական դահլիճ։ Այսինքն Հիսուս Քրիստոսը, որ Անդրանիկն է եւ հետեւապես նաեւ մենք, երբ որ մենք ենք գնում, քանի որ մենք հաջորդում ենք, մենք հետեւում ենք Հիսուս Քրիստոսի բոլոր օրինակներին, հա, ինչ որ նա անում է, մենք էլ ենք անում։ Ուրեմն մեզ տալիս են, մեզ առաջին հերթին տալու են նոր հագուստներ, որոնք մաքուր են եւ վրայից համբելու է անօրինությունները։ Այսինքն մենք Աստծո առաջ ներկայանում ենք որպես անարատ, մաքուր, անմեղ Աստծո որդիներ։ Եվ դա արդեն հաղթանակ է։ Գիտեք ինչու՞, որովհետև երբ որ դուք ներկանում եք այդպես, Սատանան ինչ մեղ ուներ ձեր դեմ, կոզրները որ ուներ, հավաքել էր այդ արխիվները, եկել էր այդ հա այդ պապկեքով գործելը ձեր դեմ, որ ինքը աշխատել էր, գրել էր, սենց պապկեքով հավաքել էր, եկել էր, ոչ մի բան նշանակություն չունի։ Որովհետև դուք այնտեղ արդեն մտել եք, որտեղ Աստծո որդիներ, անարատ ու մաքուր, եւ Աստված այդ ամենը ոչնչացվեց։ Դուք արդեն զգեստել հակնելով, Աստծո այունը ձեր վրա հակնելով, վառվեց իր բոլոր պապկեքը ու ինքը ոչինչ չունի ձեր դեմ։ Հետո ինչ արվեց, ձեր գլխին դրվեց թագեր։ Այսինքն ձեզ դուք կոչվեցիք թագավորներ, Աստծո որդիներ։ Այսինքն դուք քայլում եք արդեն դատարանի դալիճում որպես իշխանություն ունեցող մարդ, որին տրված է Սատանայի գլուխը ջախջախելու իրավունքը որպես Աստծո որդիներ։ Եվ ահա, երբ որ դուք այդպես մտնում եք դատարանի դահլիճ, գիտեք ինչ է հետո լինում։ Հենց Սատանան փորձում է ձեր մեջ ձեր հանդեպ ինչ-որ մեղադրանք ներկայացնել, դուք պարզապես նրա գլուխը ձգում եք ձեր կրունկի տակ եւ լղճում։ Եվ նույն ձևով նրան դուրս եք շպրտում դատարանի դահլիճից, ձեր դեմ մեղադրական դատից։ Ահա թե ինչ է կատարվում, երբ դուք մտնում եք դատարանի դահլիճ։ Իսկ երբ որ չեք մտնում, մենք արդեն գիտենք ինչ է կատարվում Հոբի օրինակով, Պետրոսի օրինակով եւ այլն։ Ահա թե ինչու է դատարանի դահլիճը շատ կարեւոր հասկանալ եւ ինչպես այնտեղ պետք է մտնել։ Հովանես 2:1-2-ի մեջ ասվում է. Որցիակներ իմ, այս բանը գրում եմ ձեզ, որպեսզի չմեղանչեք։ Իսկ եթե մեկը մեղանչի Աստծո առաջ, բարեխոս անենք Հիսուս Քրիստոսին, արդարին եւ անարատին, եւ նա քավություն մեր մեղքերի, եւ նա է քավությունը մեր մեղքերի եւ ոչ միայն մեր մեղքերի, այլեւ ամբողջ աշխարհի։ Այսինքն Հիսուս Քրիստոս այնտեղ է որպես մեզ միջնորդ եւ դատապաշտպան։ Նա մեր ադվակատն է, որն արդեն այնտեղ է։ Ցանկացած դատական գործի համար, որ դուք մտնեք դահլիճ, դուք արդեն հաղթել եք Հիսուս Քրիստոսով։ Քանզի նա արդեն ձեզ մաքրել է, անարատ է դարձրել, նոր հագուստներով թագ է տվել իր արյունով, բացի դրանից նաև այնտեղ է ձեզ պաշտպանելու համար։ Սատանան ոչ մի շանս չունի դրա համար, ցանկացած դատ, որ դուք մտնում եք դատական դահլիճ, արդեն հաղթել եք։ Արդեն հաղթել եք։ Եվ եթե ուզում եք ավելի շատ իմանալ ինչ Հիսուս Քրիստոսի դերը դատարանում ձեր համար, կարող եք նաև կարդալ 1 Հովանես 1:9, 1 Հովանես 1:7, Եբրայեցիների 7:25-ը, ընդհանրապես Եբրայեցիների 7, 8 եւ 9 գլուխները, այսօր կարդացեք շատ մանրամասն, դուք կհասկանաք ինչ է անում Հիսուս Քրիստոսը ձեզ համար, դատարանի դալիճում, ինչպես է նա միջնորդում, ինչպես է ձեզ մաքրում, ինչպես է ձեզ պատրաստում դատարան ներկայանալու համար։ Հիմա կարդանք Հայտնություն 12:11-ի մեջ ինչի ասում։ Հայտնություն 12:11-ը ուրա։ Հեսապ։ Մեր եղբայրները հաղթեցին նրան, այսինքն Սատանային, գառան արյունով եւ նրա վկայության խոսքով, եւ չհամաձայնեցին վիշապի հետ նույնիսկ իգին իրենց մահվան։ Հիմա եկեք մի հատ մտածենք։ Ինչպես հաղթել Սատանային։ Ուրեմն կարդում ենք առաջինը՝ գառան արյունով, քանի որ մենք արդեն դրանով արդարացված ենք։ Դատարանում մեր դեմ ոչ մի վկայություն չկա։ Բոլոր ուլիկաները, բոլոր փաստերը մեր դեմ, մեր մեղքերի ոչնչացված են։ Ուրեմն գառան արյունով մենք արդեն հաղթում ենք։ Սա քայլ առաջին։ Քայլ երկրորդ՝ մեր վկայությամբ,
Ինչի վկայությամբ։ Մեր մեղքերի վկայությամբ, ոչ, մեր արյունով մաքրվելու վկայությամբ, մենք արդեն հաղթում ենք նրան, ընդունելով, փառաբանելով Հիսուս Քրիստոսին, նրա արյունը, հորը եւ Սուրբ Հոգուն։ Մենք դրանով արդեն հաղթում ենք քայլ երկրորդ եւ քայլ երրորդ, ասում է իգին իրենց մահվան, Աստվածաշնչի մեջ այդպես ասում։ Հիմա ամերիկյան Աստվածաշնչի մեջ ասում է, չսիրեցին իրենց կյանքերը միջև մահ, այսինքն ընտրեցին մահը։ Ինչ է նշանակում ընտրել մահը։ Արդյոք սա ֆիզիկական մահվան մասին է, եկեք մի հատ տրամաբանենք։ Եթե ֆիզիկական մահվան մասին է, ապա ինչպես կարող ենք մենք վկայել Աստծուն, եթե մենք արդեն մեռած ենք։ Ուրեմն սա ֆիզիկական մահվան մասին չի։ Քրիստոնյաները չեն հաղթում Սատանային մահից հետո։ Նրանք նրան հաղթում են հիմա աշխարի վրա։ Նրանք չեն վկայում Հիսուս Քրիստոսին մահից հետո։ Նրանք վկայում են Հիսուս Քրիստոսին հիմա աշխարի վրա, կենթանության օրոք։ Ուրեմն այստեղ մահը ոչ թե նկատունի ֆիզիկական, այլ մեղքերի մահը խաչի վրա, մեղավոր կյանքի մահը խաչի վրա։ Ահա թե ինչպես պիտի հաղթենք Սատանային՝ գառան արյունով, նրա մասին մեր արյան փրկությամբ վկայության մասին Հիսուս Քրիստոսի, եւ իմա, այսինքն մեղավոր կյանքի խաչելը խաչի վրա։ Ինչ է նշանակում խաչել մեղավոր կյանքը խաչի վրա։ Ապաշխարել եւ այլևս չվերադառնալ այդ կյանքին, այդ կյանքը խաչել խաչի վրա։ Ինչ էլ որ լինի ձեր մեղքը, Աստված իզուրույ է ամեն տեսակ մեղք ներելու, սակայն չի պիտի կրկնվի։ Եթե կրկնվեց, նորից պիտի ապաշխարեք, սակայն պիտի սրտով փոխվեք, վերափոխվեք, որովհետև Աստված երբեք ծաղր չի լինի, նրան դուք չեք կարող խաբել։ Եվ մեղ գործել հետո ասել, մի հատ էլ արեցի, լավ, մի հատ է գնամ ներողություն խնդրի, դուք սրտով չփոխվեք, ձեր մեղքերը չեն ներվելու։ Այսինքն ապաշխարել մեղքերին թողություն խնդրել, նաև այլևս չվերադառնալ այնտեղ եւ չանել այդ նույն մեղքերը, այսինքն այդ կյանքը մեղավոր խաչել խաչի վրա, սա քայլ երրորդն է, ինչպես պիտի հաղթեք Սատանային։ Ուրեմն Սաղմոս, մեկ էլ եկեք կարդանք Սաղմոս, իմ գրքով 99-ն է, բայց իրականում 100-ն է, պրոստես արևելա հայերեն ես ասել եմ, գրքի տարբերություն կա, մանավանդ Սաղմոսների մեջ 99-ը Սաղմոսն է, իսկ ընդհանրապես եթե եբրայերեն թարգմանություն եք կարդում կամ այլ լեզուներով, դա Սաղմոս 100-ն է։ Ինչ է ասում, ուշադիր, տեսա մեջ զենքերն է մեզի ասում, հա, մենք ինչպես պիտի հաղթենք, ուշադիր լսեք։ Աղաղակեցեք տիրոջ առաջ երկրի բոլոր բնակիչներ, ծառայեցեք տիրոջ նուրախությամբ, նրա առջև ելեք ցնծությամբ։ Ուրեմն ամերիկյան Աստվածաշնչի մեջ, ինչպես նաև գերմանական եւ այլն գրված, ես չգիտեմ հունականը, հունականը ճիշտ կլինի, ես կուզեմ իմանամ ինչպես է գրված հունականի մեջ, գրված է, որ երգեցեք նրա համար, ոչ թե նրա առջև ելեք ցնծությամբ, այլ երգեցեք նրա համար։ Ու երգելը շատ կարեւոր է, տեսնում եք, նույնիսկ դա հոգևոր պատերազմի մեջ է գրած, մեր զենքերի մեջ, թե ինչպես պիտի հաղթենք։ Աղակեցեք տիրոջ առջև երկրի բոլոր բնակիչներ, ծառայեցեք տիրոջ նուրախությամբ, նրա առջև ելեք ցնծությամբ կամ երգերով, երգեք նրա համար։ Իմացեք, որ նա է Տեր Աստվածը մեր, նա ստեղծեց մեզ, եւ ոչ թե մենք եղանք, նրա ժողովուրդն ենք մենք եւ ոչ խարները նրա արոտի։ Մտեք նրա դռներով խոստովանությամբ, մտեք նրա դռներով խոստովանությամբ, ոչ թե Երուսաղեմի դռներով, այլ նրա դռներով։ Այդ որ դռներն են, հոգևոր աշխարհի դռներն են, սրանք երկնային չեն, նրա ներկայությունը այնտեղ է հոգևոր աշխարհում։ Մտեք նրա դռներով խոստովանությամբ եւ մտեք նրա սրահները, դատարանի դահլիճը, գահի դահլիճը, մտեք նրա սրահները օրհնությամբ, գողություն մատուցեցեք տիրոջն ու օրհնեցեք նրա անունը, քաղցր է Տերը, նրա ողորմությունը հավերժ է, նրա ճշմարտությունը սերնդից սերունդ։ Ուրեմն ինչ է պետք անենք, աղաղակենք նրա համար։ Հիշում եք, որ ասում է փառաբանեք 2 րոպե օրական, փառաբանեք ու աղաղակեք Երիքովի պարիսպները քանդեք, այո, Սատանայի պարիսպները քանդում եք դուք նրան փառաբանություններ աղաղակելով, բարձր ձայնով։ Երկեցեք նրա համար, երկեր լսեք ու պարեք Աստծո համար, փառաբանեք նրան, ուրախացեք նրանով, նրա մեծությունով, կարդացեք Սաղմոսներ, ուղղակի սրանք արդեն երկեր են, իմիջիայլոց ասեմ Սաղմոսները,
Եվ հետո ինչ եք անում, մտեք նրա դռներով, նրա սրահները, օրնություններով մտեք, ասում է, խոստովանություններով մտեք, գողություն մատուցեք տիրոջը, որտեղ քաղցրը նրա անունը։ Որ սրահները պետք է մտնենք, նրա սրահները, գահի սրահը, դատարանի սրահը, դահլիճը, ասում։ Ահա, թե ինչպես մենք պիտի պայքարենք։ Հիմա ինչպես է գործում Սատանան։ Սատանան մեզանից գողանում է մեր թագերը եւ մեր հաղթանակի դափնիները։ Ոնց է գողանում, փակելով այս ինֆորմացիան մեզանից։ Ահա թե ինչպես է ուրեմն ինքը բանանում, գողանում է ձեզանից, թե դուք ովքեր եք, ով եք դուք իրականում հոգևոր աշխարհում։ Մենք Աստծո որդիներ ենք։ Եվ ինչպես ենք մենք ընդհանրապես մեզ պահում աշխարհում։ Մենք մեղավոր ենք, վայ, այս մի բանը Աստված ինձ չիների, այնց մեղք եմ, արե, Աստված ինձ չիների, ես մեղավոր եմ, դե եթե արդեն մեղավոր եմ, չեմ փրկվելու, գոնե այս կյանքից շահեմ, ինչ որ կարամ շահեմ, այսպեսի մի միտքեր է մեր մեջ գալիս, այդ ո՞վ է ձեզ այդ մտքերը տենաս հուշում, ես էլ հուշեմ, Սատանան, ինքը ձեզ ամենամեծ զենքը, որ ինքը երբևիցե օգտագործում է մարդու դեմ, ուրեմն առաջինը դա կասկածամտությունն է, երկրորդը փառասիրությունը, իր ամենահաջողված զենքերից մեկն է, այս երկուսն են, այս երկուսը, կասկածամտությունը ձեր անձի նկատմամբ, ով եք դուք որպես Աստծո որդի, որպես քահանա, որպես ուրեմն թագավոր, և խափում է ձեզ, ձեզ դնելով մեղքի բերի տակ, որ ի դեպ Աստված կարան ների, և մենք տեսանք, որ նա ձեզ հագուստներ է տալի, ձեզ ուրեմն թագ է տալիս, ձեզ իր արյունով, այդ տենց թանկ բանա Աստծո Հիսուս Քրիստոսի արյունը։ Եվ մենք չենք հասկանում, որտեղ ինչու, որովհետև չեն ուզում, ինչ որ ուժեր աշխարում, որ մենք հասկանանք դրա կարևորությունը, հասկանանք դատարանի դահլիճի կարևորությունը, հասկանանք գահի սրահի կարևորությունը։ Եվ չկարողանանք մտնել այնտեղ ու պարտություններ կրենք մեր կյանքում, փորձությունի մեջ ընկնելով վերջում անիծենք Աստծուն, ինչ որ շատ մարդիկ անում են և կործանվում են, և դրանով հաղթում է Սատանան։ Այնինչ, երբ որ մենք գիտակցենք, ով ենք մենք իրականում, ինչ զորություն ունենք մենք իրականում, Սատանան պարտված է, նրա գլուխը ջախջախված է մեր կրունկի տակ, ինչպես ասում է Աստվածաշունչը։ Եվ մենք որպես մարդու, մենք որպես Աստծո որդիներ, իրավունք ունենք դա անելու, և ունենք այդ զորությունը դա անելու։ Երբ որ մենք չգիտենք, չունենք այս գիտելիքները, գնում ենք պատերազմի դաշ զինաթափված, որպես զինաթափված մարդիկներ։ Արդյոք հեշտ է անձեն մարդու սպանելը պատերազմի դաշտում։ Իհարկե։ Եթե դու գնում ես այնտեղ որպես անհատ, այլ ոչ թե որպես կառավարություն ներկայացնող, ինչ որ Աստծո թագավորությունն է, քեզ շատ հեշտ կսպանի այն կառավարությունը, որի դեմ դու գնում ես, որտեղ նրանք միասնական են կռվում և զինված են կռվում։ Իսկ քրիստոնյաները գնում են զինաթափված ու մենակ։ Դրա համար էլ մենք հաղթվում ենք այսօր աշխարհում, դրա համար էլ կան այսօր իլյումինատիների սենց կազմակերպություններ, դրա համար էլ այսօր երեխաներին գողանում են, խմում են նրանց արյունը, մարդկանց ծախում են սեքս տրաֆիկինգի, գողություն, պատերազմներ, չգիտեմ, արյուն, դուք տեսաք Բելարուսում ինչ է կատարվում, հատ կարդացեք ինչ են անում Բելարուսում, համակենտրոնացման ճամբար, ոստիկանությունից մարդիկ դուրս չեն գալի, նրանց հանում են շտապօգնության մեքենաներով, հավաքարարները ձերբակալվածների մի գիշեր անցնելուց հետո առավոտյան մեշոկներով պրեզերվատիվ են հանում սենյակներից։ Կարդացեք, իմեջում դրել եմ, տեսեք ինչ են անում, պայթած պոչկեքով մարդկանց տանում են, կոտրված մեջկերով մարդկանց տանում են հիվանդանոցներ, կոտրված ոտքով մարդուն օգնություն ցույց չեն տալի, միջև առավոտ մի ոտի վրա կանգնում է, որտեղ նստելու տեղ չկա, մի բանտախցում 50 հոգու են մցրել, դաժե շնչելու օդ չկա։ Կարդացեք ինչ են անում այսօր Բելարուսում, գիտեք ինչի են անում, որտեղ ես ու դու չենք գնում դատարանի Աստծո դահլիճը,
Որտեւ ես ու դու չենք գնում գահի սենյակը, որտեւ ես ու դու զինաթափված քրիստոնյա ենք այսօր պատերազմի դաշտում ու մեզ հաղթում են միասնական ուժերով ու զինված թշնամիները. Ու գիտեք ինչու, որտեւ մեզ չեն սովորացնում այս ինֆորմացիաները. Շատ եկեղեցիներում ամեն ինչ սկսվում ու սահմանափակվում է Աստծո համար երկելով ու վերջ, չկա փառաբանություն, չկա վկայություն, չկա ծառայություն, ու մեզ համոզում են, որ գիտեք, դուք հափշտակվելու եք, սխելոք նստեք, մեղք մի գործեք, լրիվ դուք ճիշտ եղեք, ուրիշն էլ մատածույց արեք, հա, ասեք դու սենց չէ, գլուխը չես ծածկում Աստծո խոսքը ասելուց, քսվում ես, երկար փեշեր չես հակտում, քեզի քրչե մրճը չես մանգալի առանց մեյքափի, ուրեմն դու սխալ ես։ Այդտենց եթե դուք ապրեք, ասում են, դուք փրկված եք։ Մենք որ ասում են, ուպս, այստեղ են ասում, որտեւ հափշտակությունը գրված է հստակ, որ լինելու են միայն հաղթողները, իսկ ովքեր են հաղթողները։ Են որ զինվորն է հաղթում, որը պատերազմ չի գնում, չի կռվում։ Նա կարա հաղթի, բնավ։ Նրանք արդեն պարտված են։ Ուրեմն նրանք չեն հափշտակվելու։ Ուպսի, ուպսի, երկրորդ ուպսը։ Այնպես որ մի նստեք թևերը ծալած, նստեք թախտին, սպասեք բախտին։ Չկա տենց բան։ Դուք պիտի կռվեք հոգևոր աշխարհում։ Հաղթեք, որ հափշտակվեք վերջին ժամանակներում։ Այլապես դուք ստեղ եք մնալու։ Աստվածաշունչը հստակ ասում է, հաղթողներն են փրկվելու։ Սատանան միշտ գալի ասում է, դու մեղավոր ես, դու արժանի չես, ով ես դու ընդհանրապես, որ հոգևոր դաշտում կռվես։ Ընդամենը մեղավոր մեկն ես, ու քեզ գցում է փորձությունների մեջ, որ դու համոզվես դրանով, որ դու թույլ ես։ Հետո քո մոտ ուղարկում բաները, այն գիտեք, ես կասեմ ձեզ մի բան, ամենավտանգավորը քրիստոնյաների համար բարեպաշտ կեղծ քրիստոնյաներն են, անհավատները չեն։ Աստծո պատմած առակը բարի սամարացու մասին, ի՞նչ է մեզ հուշում, մեզ հենց էդ էլ հուշում է, երբ որ մեկին գողանում են, ծեծում են, գցում են փողոց, քահանան անցնում է եկեղեցու կրոնական մարդը, չի օգնում, անցնում է ղեվտացին, օրենք իմացող մարդը, չի օգնում, ո՞վ է օգնում, սամարացին ու հրեաները ատել են, որպես խառնված ժողովուրդ։ Այսօր էլ նույն պատմությունն է, ու ասում է, ո՞վ է քո ընկերը, ասում է, բարի սամարացին է քո ընկերը։ Այսօր անհավատից բեթար ձեզ հալացում են հենց այդ բարեպաշտ քրիստոնյաները, ինձ էլ են հալացում, է դրա համար գիտեմ, է որ գալիս են սենց այն պասիվ ագրեսիվ, էլի իսկ դուք սիրելի, այդ սիրելին են սրտի թույնով են ասում, էլի քրիստինե, իսկ դուք գիտեք, որ դուք չեք կարող քարոզել առանց ձեր գլուխը ծածկելու, ու սենց իրանցից դավոլնի, իրանք Աստծո համար գործ արեցին, էլի փակեցին Աստծո մասին խոսացող մեկ բերան, գիտեք ինչ մեծ գործ են արել Աստծո համար, ու դրա համար իրանք պիտի հափշտակվեն, որտեղ իրանք օրենք են պահում, իսկ Աստվածաշունչը հստակ ասում է, դուք օրենքով չի, որ պիտի փրկվեք, այլ շնորհքով, Աստծո շնորհքով, Աստծո արյունով։ Օրենք պահողը օրենքով է դատվելու, իսկ օրենքով ոչ մեկ չի արդարացվել ու չի արդարացվելու։ Դատարան, եթե դու գնաս օրենքով խոսաս, ամեն ինչ քո դեմ է օգտագործվելու, որովհետև դրա օրինակն էլ կա։ Սատանան ուզեց, չէ՞, օրենքով բարձր լինել Աստծոց, ի՞նչ ստացավ, հավերժական կրակների մեջ այրվելու հնարավորություն, որտեղ օրենքով ոչ մեկ չի կարող հաղթել, օրենքով մենք բոլորս դատապարտված ենք։ Նոր կտակարանից, նոր կտակարանում հետո գործում է միայն շնորհքը, Աստծո արյան շնորհքը, ողորմությունը, փրկությունը։ Եվ պատկերացրեք, ես առանց գլուխը ստացկելու աղոթելու համար կարող ա փրկվեմ, իսկ այդ օրենք պահող բարեպաշտ քրիստոնյաները ոչ, ուպս, ոնց որ ասում են, խիարը թարս բուսնեց,
Ամեն մեկը պետք է իր սրտի մոտիվները քննի Աստծո խոսքի համաձայն։ Աստված ոչ թե գործեր քննող Աստված է, այլ սրտեր քննող Աստված է։ Եթե դու օրենք պահելով փակում ես Աստծո փառքը եւ ճշմարտության խոսքը, ուրեմն դու ծառայում ես ոչ թե Աստծուն, այլ Սատանային։ Չասեցիր։ Բարեպաշտ քրիստոնյաները ծառայում են Սատանային, այո։ Այսօր եկեղեցիներում է լիքը մարդ ծառայում են Սատանային։ Այսօր սայթակած քրիստոնյայի վրա ավելի շուտ հենց այդ բարեպաշտ քրիստոնյաներն են հարցակվում, քան անհավատները։ Ու գիտեք ինչ ոսկոր են հաշվում, օ՜։ Խոսքերով, Աստվածաշնչի խոսքերով, իսկ քեզս լավ գիտեն։ Պրոստը դաբլ ստանդարտներ է, իրանց հարցում դա չի գործում, քո հարցում գործում է։ Եվ նրանք ծառայում են Սատանային, բայց այնքան քույր են, որ մտածում են իրանք Աստծո գործն են անում։ Այդ մարդկանց հետ մի վիճեք, ուղղակի իրանց համար աղոթեք, որ հետո կոտրած տաշտակի առաջ չկանգնեն։ Քրիստոնյաների նույնիսկ Պողոս առաքյալն ասում, «Էս ինչ եք անում, Կորինթացի նամակը կարդացեք»։ Որ նախատում է եկեղեցու այն հենց այդ բաներին։ Այպես որ դո քաղաքականությունը լեմ խոսալու, դո հոգևորել եմ խոսալու։ Ես ամեն տեղ էլ պայքարում եմ այ ձեր նմանների դեմ։ Ու եք ինքան անդեմ եք, որ դաժե նկար չունեք։ Իսկ ես տեսեք իմ նկարով, վիդեոյով, որ բաբշե կասկած չունենակ խոսացողը ես եմ։ Այն խոսքերի վրա ամեն մեկն էլ հաստատելու եմ։ Այսօր ինձ համ քաղաքականության մեջ են հալածում, համ բարեպաշտ քրիստոնյաները, համ անհավատներն ու աթեիստները։ Ես դրաման մենակ ուրախ եմ, որովհետև դա նշանակում է, որ ես ամեն ինչ ճիշտ եմ անում։ Ո՞տեւ եթե ես սխալ կրվեի, իմ դեմ այդքան զորք չէր կանգնի։ Ու գիտեք ինչ է սա նշանակում, որ դուք էլ պիտի կանգնեք այդ դաշտում, եւ նա, ով միչեւ վերջ դիմանա, նա կհաղթի։ Ինչ անում եմ, լավ եմ անում։ Դուք չեք ինձ դատավոր։ Ամեն մեկ դրա մասին մտածի։ Էդ եմ ասում էլի, սրտի մոտիվների մասին մտածեք, սրտի մոտիվների։ Մի բան անելուց առաջ պետք է հարցրեք, ինչի համար եմ ես սա անում։ Ինչ եմ ուզում սրանով հասած լինեմ։ Եվ տեսեք այդ ձեր արդյունքը, որ ուզում եք հասնեք, արդյոք Աստծո բոլոր բարոյական օրենքների մեջ մտնում է թե չէ։ Եթե դուք ինչ-որ մի բան ասում եք, արդարության վրա, բան կամ մեղքի վրա քողն բացելու կամ ճշմարտություն բացելու, ուզում եք դա փոխած լինեք, դա ուրիշ բան։ Բայց եթե դուք ասում եք, որպեսզի նա փակի իր բերանը, գնա նստի ու չանի Աստծո գործը, ուպս, որտեւ դա ուղիղ հակառակն է Աստծո տված հրամաններին։ Գնացեք եւ քարոզեցեք պատվիրաններին, հրաման չասեմ։ Գնացեք եւ քարոզեցեք ամբողջ աշխարհին։ Իսկ եթե դուք փակում եք այդ բերանները, դուք ուղիղ հակառակն եք անում Աստծո կամքին։ Որովհետեւ ինչի իրանց գլուխը չեն ծածկի։ Այսօր Աստծո մասին խոսում են։ Կներեք արտացանս մարմնավաճառների այդ տան մեջ, ուժ բարով չեմ ուզում ասեմ։ Դա գլոր վիճակում, բայց փրկում են հոգիներ։ Այսօր կիսամերկ մարդկանց մոտ գնում են կիսամերկ մարդիկ, քարոզում են Աստծուն ու հոգիներ են փրկում։ Հիմա դուք Աստծո կամքն եք կատարում նրանք, չէ՞։ Մտեք Աստծո դատարանի դահլիճ, դուք դրա իրավունք ունեք։ Հա, ինչպես մտնենք, վայ, կարևորն է մոռացա։ Առաջին քայլը, որ պիտի անեք, օքեյ, ապաշխարեք ձեր մեղքերից։ Ո՞տեւ Աստծո ներկայության մեջ մաքուր պիտի մտնեք։ Ճիշտ այն, ձեր հագուստները կտա, բայց դուք ձեր, ոնց որ ասեմ, ձեր մասը արեք, հա, ապաշխարեք։ Ինչպես ապաշխարենք։ Աստված ժաների իմ մեղքերը
Հատիկ հատիկ նրա առաջ բերեք ձեր մեղքերը։ Ես ես ինչ բանն եմ արել։ Ինչ որ հիշեք, այդ պահին ինչ որ ձեր մտքի մեջ գա, ինչ որ ձեր առաջ բերի Սատանան, ես ծածկում եմ այս մեղքը Հիսուս Քրիստոսի արյունով։ Ու պատկերացրեք դա, անցեք հաջորդը։ Այդ աշխատանքը պիտի ամեն օր կատարվի։ Ու նույն մեղքը անդադ մի բերեք առաջ։ Այդ մեղքը կարեցիք անցավ գնաց, մոռացեք դրա մասին։ Ինչքան էլ Սատանան ձեր առաջ նորից նույն մեղքը փորձի բերել, դու ասեք ես արդեն ներված եմ այդ մեղքի համար։ Ու վсё։ Բերեք այն մեղքերը, որ արել եք այդ օրվա ընթացքում։ Ու ծածկեք Հիսուս Քրիստոսի արյունով, մտովի ու անցեք։ Երկրորդ քայլը։ Գոնե 2 րոպե կամ ավել, բացականչելով, աղաղակելով փառաբանեք տիրոջը։ Պրոստը փառաբանեք եւ շնորհակալություն հայտնեք։ Ոչ մի բան մի ուզեք։ Երկեք Աստծո համար, մի 5 րոպե, 10 րոպե, երկ միացրեք, լսեք այդ երգը, այդ երգի հետ միասին երգեք Աստծո համար։ Դա քայլ երրորդ։ Եվ հետո մտովի, մտեք այդ դահլիճը։ Ներկայացրեք ձեր հայցը։ Տուն եք ուզում, տուն ուզեք։ Արդարություն եք ուզում, արդարություն ուզեք։ Երկրի համար փրկություն եք ուզում, ուզեք։ Ազգի ճակատագրի փոփոխություն եք ուզում, ուզեք։ Հայցը տարեք դատարան։ Ներկայացրեք, հետո շնորհակալություն հայտնեք ձեզ այն տալու համար, քանի որ դուք արդեն հաղթել եք, մենակ եմ պարզ պատճառով, որ դուք այնտեղ եք, նորից եկեք և փառաբանեք ու երգեք Աստծուն շնորհակալություն հայտնելով նրան այդ ամենը տալու համար։ Մտովի մեծ աշխատանք է։ Բայց եթե նպատակ դնեք ու անեք երկար ժամանակ, ձեզ դա կհաջողվի։ Մյուսի ժամանակ, մյուս եթերի ժամանակ ես կխոսամ մեր որդեգրման պրոցեսի մասին, որ շատ հետաքրքիր է, շատ։ Հին օրենքներով, եթե նայես, մի հատ հստակ գործողություն է կատարվել։ Եվ ընդհանրապես մենք ով ենք, որպես Աստծո որդիներ, որը շատ կարևոր է հասկանալ։ Քանզի դու պիտի իմանաս ով ես միջև ռազմական դաշտ մտնելու համար։ Այլապես, եթե դու միշտ ես նույնիսկ կաղոթքներով ու դու չգիտես դու ով ես, ու դու զինված չես, քո վրա ավելի մեծ հարցակում է լինելու։ Ո՞տեղ քո դեմ մի ամբողջ պետություն ա կրվելու, թշնամու պետություն, զինված թշնամի։ Իսկ դու մենակ ես դնել ու զինաթափած։ Նախ առաջին պիտի գիտակցես քով լինելը։ Դրա համար հաջորդ եթերին ես հենց դրա մասին էլ կխոսամ, որ ով ենք մենք որպես Աստծո որդիներ։ Այսքանը սիրում եմ բոլորիդ աստվածային սիրով, ինչպես Հիսուս Քրիստոսը սիրեց մեզ բոլորին։ Շնորհակալություն, որ նայում էիք, հաջողություն ձեզ։